Հայաստանի գործող իշխանության մեկնաբանությամբ շրջանակային համաձայնագիր է պետք է հստակեցնի Հայաստանի ու Ադրբեջանի կարմիր գծերը։ Հետո դրանց հիման վրա պետք է կազմվի խաղաղության պայմանագիրը։ Մենք նման առաջարկով հանդես ենք եկել, բայց սա ամենևին դեռ չի նշանակում, որ այս ճանապարհով գնալու ենք։ Մենք գիտենք, որ ադրբեջանական կողմը բարբերաբար, հա, ապակառուցողական քաղաքականության հետևանքով վիճեցնում է մի շարք գործընթացներ։ Այն, որ Երևանը Բաքվին առաջարկել է շրջանակային համաձայնագիր կնքել, Փաշինյանն է երեք հայտնել խորհրդարանում։ Փորձը ցույց է տալիս, որ եթե մենք շատ դետալացված հարցեր փորձեր լուծել, մենք կարող ենք դժվարություններ ունենալ, այս է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունը առաջարկել է շրջանակային խաղության շրջանակային համաձայնագիր ստորագրել, պայմանագիր ստորագրել։ Պետք է դետալացնենք դրա մեջ ինչի նկատի ունի։ Դրա մեջ ինչի նկատի ունի ադրբեջանական զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ետ քաշելը, թե ասում է դա թողնում ենք հետո։ Ընդդիմադիր մյուս խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը հիշեցնում է, երկու փուլից էին բաղկացած նաև մադրիդյան փաստաթղթի շուրջ բանակցությունները, նախ սկզբունքների շուրջ փաստաթղթի համաձայնեցում, հետո դետալացված պայմանագրի մշակում ու ստորագրում։ Ըստ Աբրահամյանի, այս գործընթացում կարևորն այն է, թե արդյոք շրջանակային համաձայնագրում որպես սկզբունք նշվելու է Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ադրբեջանի նպատակն է վերցնել դելիմիտացիա, դեմարկացիա համար այնպիսի ժամանակահատված, որը հեղեղուկ է, և լեգիտիմացնել Հայաստանի Հանրապետության բռնազատված տարածքների հարցը։ Հայաստանի իշխանության բացատրությամբ Արցախի հարցը առանձնացվել է խաղաղության գործընթացից, համաձայն նաև ռուսական այն առաջարկի, որ կարգավիճակի հարցը պետք է թողնել ապագա սերունդներին։ Ըստ Աբրահամյանի, դա չի նշանակում, թե հարցը առհավետ փակվում է։ Այս պահին ինքնորոշման իրավունքի սկզբունքը, որ գլխավորն է Արցախի հետ կապված գործընթացում, որևէ ձևի բանակցությունների գործընթացում չի շոշափում և որևէ ձևի արձանագրված չի։ Կրկնում եմ, սա այն պարագայում, որ այն տարիներ շարունակ տասնամյակից ավել որպես աշխատանքային փաստաթուղթ ոչ միայն ընդունված է եղել, այլ նաև ընդունված է եղել Ադրբեջանի կողմից։ Հայաստանի փոխարտգործնախարարի պնդմամբ կնքվելիք պայմանագիրը լինի շրջանակային, թե խաղաղության, Արցախի հարցը չի լուծելու։ Մենք երբևիցե չենք կապել տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի Լեռնային Ղարաբաղի ապագայի հետ։ Խորհրդանական ընդդիմությունը զարմանում է, թե Բաքվի հետ ինչ խաղաղության պայմանագիր պետք է ստորագրի Երևանը, երբ Հայաստանի գրեթե 130 քառակուսի կիլոմետրը օկուպացրել են ադրբեջանցիները։ Իշխանական պատգամավորները պնդում են, որ պայմանագրի կնքմամբ Ադրբեջանը Հայաստանից պետք է դուրս բերի իր զորքերը, կխախտվեն կարմիր գծերը, չի ստորագրվի պայմանագիր, ըստ ԿՊՀ-ական պատգամավորների։ Հայաստանի Հանրապետությունը տրամադրված է մինչև տարեվերջ ստորագրել։ Ես կարծում եմ, տրամադրվածությունը և հնարավորությունը դրանք տարբեր կատեգորիաներ են։ Կստորագրվի փաստաթուղթը Թբիլիսիում մամուլում տարածված այս լուրը իշխանական պատգամավորները ոչ երկում, ոչ հաստատում են, չեն կարևորում այդ հարցը։ Իմ կարծիքով իրականում օրինակ կկնքվի, ենթադրենք Թբիլիսիում, Մոսկվայում, Վաշինգտոնում, Բրյուսելում, թե Թեհրանում, դա իմ կարծիքով հարցի երկրորդական, երրորդական, անգամ չորրորդական մասն է։ Կարևոր է, կկնքվի դա թե ոչ։ Բայց շրջանակային համաձայնագիրը Նիկոլ Փաշինյանի միակ նորությունը չէր երեկ։ Հայաստանի վարչապետը նաև ասել է, որ ըստ Ադրբեջանի 2021 թվականից առաջ էլ կան տարածքներ, որոնք Հայաստանը օկուպացրել է, և հայկական ուժերը պետք է դուրս գան այս տարածքներից։ Սա ըստ էության վերաբերում է այսպես կոչված անկլավներին, թեև այդ բառը Նիկոլ Փաշինյանը չի օգտագործում։ Հայաստանի ինդիմությունը կարծում է, որ այս հայտարարությամբ Հայաստանի վարչապետը հերթական ադրբեջանական թեզն է դրել շրջանառության մեջ, ինչը Օվերտոնի պատուհանի մեխանիզմով մի օր ընդունելի է դառնալու հայ հասարակության համար։ Լիլիթ Սարգսյան, Կարինե Մանգասարյան, Նորայր Շարբաթյան և Արաքել Օհանյան, Հայլուր։